իսկապես երիտասարդական նվագախմբի գաղափարը, տեսլականը, ցանկությունը այն էր, որ մենք լինենք միասին, որ մենք ստեղծենք նվագախումբ, մոտիվացնենք մեզ այն սիրով և ցանկությամբ, որը մեզ բերում է երաժշտությունը։ Ինչն էի կարոտել մարդկանց էմոցիաները, որոնք որ անկրկնելի է մոտիկից, դա անհամեմատելի է, երբեք օնլայն ձևաչափով, ինչքան էլ որ լավ խոսքեր գրեն վիդեոների, հա, առցանց հեռարձակման ընթացքում, միևնույնը մոտ լսվող ծափահարությունները, էմոցիաները, աչքերի փայլը, համերգից հետո միայն այդ շնորհակալությունը անհամեմատելի է, էլի ոչ մի բանի հետ չեն կարող համեմատել։ Բացմունքները շատ են իրար խառնված, նա կարոտել է կենթանի շփումը, կենթանի երաժշտությունը։ Մանավանդ շատ ավելի հուզիչ և կարևոր է, որ հնչել է Բաբաջանի երաժշտությունը։ Կյանք շարունակում է։ Ինձ ստացանք նամակ, որ նման նվագախումբ երբեք ելույթ չի ունեցել մեր փառատոնին, և այդ նամակից հետո մեր պետությունը պատկերացրեց, որ այս նվագախումբը, որը արժեք է մեր երկրի համար, կարող է լինել պետական հովանու ներքո, այսինքն պետությունը պաշտպանի մեր նվագախումբի շահերը, այնպես կարելի ասել, և դրա համար իսկապես շնորհակալ եմ, որովհետև երևի թե այդ մարդիկ, որոնք որ հայտնեցին այդ ցանկությունը և չեն կարող չարտահայտվել, փոխեցին մեր, նաև մեր ընկալումը, որովհետև մենք երիտասարդ ենք և փորձում ենք նվագախումբ ստացել և չգիտենք ճիշտ ուղու վրա ենք, թե չէ։